խայտաբղետ, իրականության հետ անհասկանալի չհամեմատվող եւ իրար հետ չբռնող, սենց ասեմ, պարզ լեզվով։ Ինչպես։ Այ ովքեր են, ժեխերն են նիկոլական, որոնք որ 18 թվականին ոգևորվել են, որ կարող են ցուցմունք տալ։ Ասեք, մեկը կա, որ ցուցմունք է տալի, որ Դավիթ իր զենք կար եւ մեքենայից կախված կրակում էր մարդկանց վրա։ Այսինքն կռիվ կինո էր նկարագրում, որտեղ կա մի քանի 100 մարդ եւ մի քանի 100 ոստիկան։ Եւ 5 ոստիկան, որ ովքեր որ այդտեղ են եղել, ասում են նման բան չի եղել եւ առհասարակ ոչ մի հակաիրավական բան չի արել։ Այդ մարդիկ եկել են դատարանում, արդեն տվել են քիչ թե շատ նորմալ ցուցմունք, այսինքն փրկում էին իրենց սուտը, եւ ասել են, որ Դավիթը ոչինչ չի արել։ Հիմա իրավաբանական արժեքով սա զրո է այս գործը, բնականաբար սա քաղաքական հետապնդում է, Նիկոլ Փաշինյանը սարսափում է նորմալ հայ տղամարդկանցից, դա հերթական դրսևորումն է։ Դուք նաև այսօր կալանքի, այսօր միջնորդության մասին խոսք եղավ, չէ՞, կալանքի։ Այսօր խնդրում ենք, որպեսզի դատարանը արտահերթ քննարկեր խափանման միջոցի հարցը, թեպետ ասեմ, կալանավորողն են Նիկոլը, թողնել են Նիկոլը, հաստատ մենք Հայաստանում, մենք որպես ժողովուրդ չենք արժանացել դատարան ունենալու երևույթին, եկեք ինքնախաբեությամբ չզբաղվենք։ Դուք միտում տեսնում եք այս հետաձգման մեջ, որ այդ թվում տուժողները չէին եկել։ Տուժողները այն տուժողները այն նիստին էլ չէին գալի առաջի ատյանում։ Այսինքն տուժողների վերաբերյալ ոչ մի բան չկա, ինչ տուժող մեր մեջ ասած։ Ոչ, պարտադիր չի։ Միտում դե հիմա ինչ ասեմ, չեմ կարծում, որ դատախազը հատուկ աշխատանքից ազատվել է, որ այսօր հետաձգվի։ Պարոն Նա բան չասեմ, էլի։ Ասում եք քաղաքական, ինչ նկատում եք, ինչից հետո նա հայտնվեց իշխանության։ Ամենասկզբից էլ եղել է, 18 թվականից էլ եղել է, որպես ժողովրդի կողմից ընտրված ՀԿ-ի թեկնածու, հետո իր դաշինքով ընտրված թեկնածու։ Չմոռանանք, որ Դավիթ Համբարձումյանը առաջինն է, որ ընտրություններով Նիկոլին հաղթեց Հայաստանում, եւ դա իրեն չի ներվում իհարկե։ Հիմա էլ դե վարչապետի միասնական թեկնածու է խորհրդարանական ընդդիմությունից, բնականաբար դա էլ չի ների։ Բա աթոռի վրա աչք ունի, բա ոնց կների։ Ինչ։